Նախքան հարազի սանցները ուզում եմ շնորհակալություն հայտնել Արարատյան հայրապետական տերյալաշնորհական խորհրդանոց երաշնորհ Նավասարդ arczepiskopos Քոչարյանին իրողության համար։ Շնորհակալություն կոնդի այս բարահետ եկեղեցու հոգևոր հովիվներին, Տիրայր Ավետիս Դանիել Քահանաներին, շնորհակալություն Պատարագի Սուրբ ներկա Մեսրոպ Եփիլիկոր քահանաներին, շնորհակալություն Եփչախումբի անդամներին, որի ես հրեշտակային երկարծությամբ պատմում են մեզ ամենքից, շնորհակալություն Սուրբ Սեղանի սպասավորող բոլոր մարդկանց և շնորհակալություն ձեզ սիրելի հավատացյալներ, որ ձեր ներկայությամբ լի եք պահում մեր եկեղեցիները։ Այսօր Հայաստանյան Ծառայական Սուրբ Եկեղեցին տոնախմբում է Սուրբ Աստվածածնի վերամորթման տոնը։ Եվ ինչպես ամեն կիրակի այսօր եկել ենք եկեղեցի համախմբվելով Սուրբ Հաղորդության բաժակի շուրջ, Աստծո խոսքը լսելու, մեր Տիրոջ կենդանանար մարմինն ու արյունը ճաշակելու, Տիրոջով զորանալու և մեր քրիստոնեական ինքնությունը ևս մեկ անգամ վերահաստատելու համար։ Այսօր ամենքս եկել ենք զանազան իրձերով և ցանկություններով։ Եվ իմ աղոթքն է այս պահին, որ Տիրոջ կամքով ձեր բոլոր երազանքները ժամանակին ի կատարածվեն։ Այսօր ևս մեկ անգամ մենք փառաբանում ենք Մայրերի Մորը Սուրբ Աստվածածնին, որ ամենամեծ բարեփոխն է իր որդու մոտ մեզ համար։ Մեր ամբողջ եկեղեցական ծիսակարգը, մեր եկեղեցու խորհուրդները զարդարված են տիրամոր պատկերներով։ Մեր եկեղեցու ծիսակարգում առաջինը մենք խնդրում ենք Աստվածամոր բարեփոխությունը և ինչպես եկեղեցու հայրերն են ասում, Աստվածամայրը բաց է անգամ սերովեներից և ջերովեներից։ Մի ընտրյալ անոթ, որին Աստված շնորհ արեց դառնալու Քրիստոս Աստծո Մայրը։ Մեզ շատ բան հայտնի չէ Աստվածամոր կյանքից, բայց այն քիչն է խոսում է տիրամոր խոնարհության, Աստծո արյուն լինելու, օրհնված լինելու և ճշմարիտ մոր մասին։ Երբ Գաբրիել հրեշտակապետը նրան ավետեց Տիրոջ Դավթյան մասին, նա չերկնչեց, ավելորդ հարցեր չտվեց, այլ պարզապես ասաց, աղվասիկ մնում եմ Տիրոջ աղախինը։ Խոնարհության գերագույն օրինակ երբեմն մեր կյանքում լինում է, որ ինչ-որ մի բան է մեզ տրվում Աստծուց, մենք այնքան հարցեր ենք տալիս, ուզում ենք մանրամասները իմանալ, խորամոտ լինել, մանրամասնությունների մեջ, բայց տեսնում ենք, որ Աստվածամայրը պարզապես ասաց, աղվասիկ մնում եմ Տիրոջ աղախինը։ Եվ այն մարգարեությունը, որ կա, որ դու օրհնված ես կանանց մեջ, իսկապես այդպես է։ Երանելի է Տիրամայրը, որ ծնեց մեր Տիրոջը, տեսավ նրա առաջին հայացքը, նրա դեմքը, նրա խոսքերը, նրա առաջին շարժումները, ապրեց այն հստակ գիտակցությամբ, որ իր որդուն մեկ օր պիտի տա հանուն մարդկության բրդության։ Եվ սա է պատճառը, որ Աստվածամայրը ընդհանրապես Քրիստոսի եկեղեցում ունի իր կարևոր տեղը։ Մարդ, որ մարդկանացու ծնվելով անմահ դարձավ և այսօր բարեխոս է մեզ համար։ Ընդհանրապես մարդկային պատմության մեջ բասուն մարդիկ են եղել, բայց Սուրբ Աստվածածինը տարբերվում է բոլոր դրանցից իր ամեն ինչով։ Եվ մենք այսօր տոնախմբում ենք Աստվածամոր վերափոխման տոնը։ Վստահ ենք բոլորդ էլ այս պատմությունը գիտեք, ինչպես Հիսուս խաչի վրա անգամ իր տանջանքների մեջ չմոռացավ իր մորը և նրան խնամատարության հանձնեց Հովհաննես Ավետարանչին։ Եվ առաքյալները և Տիրամայրը տարիներ շարունակ այցելում էին
Տիրոջ գերեզմանին աղոթում եւ սպասում այն պահին, թե եկբերը պիտի գա եւ իր մորը վերցներ։ Եվ ահա այդ օրերից մեկում Գաբրիելը նշտատապետը ինչպես որ ժամանակին ավետել է Տիրոջ գարստյան մասին գալիս է եւ նորից բարելուը տալիս, որ որդին պիտի գա հրեշտակների բազմությամբ իր մորը տանելու համար։ Եվ բնականաբար հավաքում է Աստվածամայրը առաքյալներին, Հովհաննես Ավետարանիչը պատարագ է մատուցում, եւ ահա պատարագի ժամանակ որդին իջնում է հրեշտակների բյուր բազմությամբ եւ իր մորը տանում դեպի երկինք։ Ընդհանրապես ընդունված է, որ առաքյալներից մեկը բացակայում է այդ ժամանակ։ Մեր երկրի առաջին լուսավորիչներից Սուրբ Բարտոլոմեոս առաքյալը։ Եվ երբ նա գալիս է եւ ուզում է տեսնել Տիրամորը, ուզում է ինչ-որ մի ձևով մխիթարվել, երբ բացում են գերեզմանը, տեսնում են, որ նա այնտեղ չէ։ Այդ ժամանակ տալիս են Բարտոլոմեոսին այն պատկերը, որ Աստվածածինը դրոշմել է վերցնելով իր ձեռքին, իր պատկերը եւ տալիս է իր մխիթարություն նրան։ Մեր եկեղեցական ավանդությունը ասում է պատմահայր Մովսես Խորելացու շուրթերով, որ այս պատկերը Աստվածածնի երկար տարիներ պահպանվել է անձրացիած գավառում։ Այսպիսին է Տիրամոր վերապրողման պատմությունը կամ ննջման։ Մենք երբեք չենք օգտագործում տեսել մերյալ բառը, այլ ասում ենք ննջեցյալ, որովհետև ննջածը այն մարդիկ են, որոնք մեկ օր պիտի հարություն առնեն։ Եվ Աստվածամայրը այն եզակիներից է, որին Աստված տարավ իր հետ դեպի երկինք եւ դարձեց մեր ամենամեծ բարեխոսը իր համար։ Այսօր ես ուզում եմ շատ կարճ մի քանի կարևոր բաների անդրադառնալ Աստվածամոր կյանքում։ Առաջին հերթին նրա սահման խոնարհությանը։ Այս խոնարհությունը այսօր է մեզանից շատերի կյանքում պակասում է։ Մենք կարիք ունենք Աստվածամոր նման ունենալու անել հավատ, անպայմանավոր հավատ դեպի մեր Տերը։ Եվ մենք տեսնում ենք Աստվածածնի կերպարի մեջ այն խոնարհությունը, որը գովերգում է ամեն անգամ, որովհետև Աստված հակառակ է անբարտավաններին եւ շնորհ է տալիս խոնարհներին։ Ուրեմն ինչքան կարևոր է խոնարհ լինելը, Աստծո այուն լինելը եւ Աստծո կամքին հնազանդվելը։ Երբեմն մեր կյանքում մենք ուզում ենք, որ ամեն ինչ շատ արագ լինի, մեր իրձերը եւ ցանկությունները վաղենապես կատարածվեն, բայց երբ որ դրանք չեն կատարվում, երբեմն մենք տրտմում ենք, տխրում ենք, հուսահատության գիրկն ենք ընկնում, բայց մենք Տիրամոր կերպարով տեսնում ենք, որ երբեք չպիտի հուսահատենք, ընդհակառակը մեր կյանքը Տիրոջ այունները պիտի դարձնենք եւ պիտի տեսնենք, որ Տիրոջ կամքով ամեն ինչ կկատարվի իր ժամանակին։ Եվ Աստված մեր իրձերը եւ ցանկությունները պիտի կատարի այն ժամանակ, երբ որ իսկապես դրա ժամանակն է։ Եվ մենք կտեսնենք, որ ինչ լավ է, որ այն եղավ ոչ թե շուտ, ոչ էլ ուշ, այլ հենց ժամանակին։ Տիրամոր կերպարի մեջ մենք տեսնում ենք ճշմարիտ մոր կերպար առաջին հերթին։ Սա է պատճառը նաև, որ եկեղեցու վարդապետներն ու հայրերը միշտ խորհուրդ են տալիս մեր կանանց մայրերին նմանվելու նրան։ Այսօր ժամանակները փոխվել են, մեր երիտասարդները երբեմն ցանկանում են նմանվել շատ հաճախ ինչ-որ աստղերի, ժամանակավոր ինչ-որ մարդկանց։ Այսօր կա էլեկտրոնային եւ համացանցային փոխուղից ելնելով, բայց մեր եկեղեցին եւս մեկ անգամ ասում է եւ հորդորում. նմանվեցեք Տիրամորը եւ Աստված ձեզ է նրա նման շատ պիտի պատվի։ Տեսեք այսպիսի մի դրվագ կա Ավետարանում, երբ Երուսաղեմի տաճար են տարել Հիսուսի 12 տարեկան հասակում եւ եկել էին ծնողները փնտրում էին նրան, որտեղ պիտի լինի իրենց զավակը եւ երբ բացում են Տերը պատասխանում է ես իմ հոր տանն եմ։ Եթե մենք այսօր գնանք մեր տուն եւ հարցնենք մեր զավակներին նրանք որտեղ կլինեն
եկեղեցու մեջ, դրսում, բաց շրջապատի մեջ, հասարակության որ վայրում, հետևաբար շատ կարևոր է, որ մենք հատկապես մեր մայրերը նմանվելով Աստվածածնին, իրենց կյանքի օրինակ վերցնեն նրան և տեսնեն, որ Աստվածածինը մի անձ է, ոչ միայն ծնել և սնել էր իր զավակին, այլ նաև տարապում էր նրա համար։ Նա շատ լավ գիտեր այն տարապանքները, որ պիտի գային, բայց Աստվածածինը պատրաստ է իրեն վերապահված առաքելությունը ի կատար բացելու։ Այսօրվա մեր կյանքում ամենակարևոր բաներից մեկը հայ ընտանիքն է, որի պահապանը մայրն է։ Սիրելի մայրեր, ձեզ է տրված մատաղ սերնդի դաստիարակությունն ու կրթությունը։ Ամեն ինչ արեք, որպեսզի ձեր զավակները հասակ առնեն, լինելով եկեղեցու մեջ, հասակ առնեն մեր հայրենի և վարդապետների խրատներով և դառնան իսկապես արժանի զավակները մեր սրբազան հայրենիքի և առաքելական սուրբ եկեղեցու։ Եվ այդ ժամը, որ ինքներդ նաև պիտի գոհություն հայտնեք և նաև շնորհակալ լինեք, որ ձեր զավակի միջոցով նաև դուք եք օրհնվում։ Մենք Աստվածածնի կերպարի մեջ տեսնում ենք մի մարդու, որը հստակ գիտե իր առաքելությունը։ Անգամ այն պահին, երբ խաչի վրա իր զավակը տանջվում է և չարչարվում է, և Աստվածածինը իբրև մարդ տարապում է, բայց անգամ այն պահին նրա հավատքը նրան չընկրկեց, նա չթուլացավ, որովհետև պատրաստ է իր որդուն տալու հանուն մարդկության բրդության։ Ուրեմն շատ կարևոր է, որ ամեն մեկս իբրև քրիստոնյաներ մեր առաքելությունը իմանանք այս աշխարհում։ Մեզ ավետարանը քրիստոնյաներից նմանեցնում է լույսի և աղի։ Մենք պարտավոր ենք իբրև քրիստոնյաներ, իբրև Քրիստոսի բանակի անդամներ լինելու այս անհամ աշխարհում աղը և լույսը։ Մեր կենսաբանության, մեր կյանքով վկայելու Քրիստոսով ավետարանված բրդության ճշմարտացիությունը։ Ես մաղթում եմ բոլորին, որ Տիրամայրը ամենքիդ բարեխոս լինի երկնքում իր որդու մոտ, որպեսզի Տերը զորացնի մեզ ամեն մեկիս հույսի, հավատի և սիրո մեջ, և մեզ տա ուժ, որպեսզի մենք կարողանանք մեզ վերապահված առաքելությունը ի կատարածելու այս աշխարհում և օրերից մեկով իսկապես կանգնելու դեմ հանդիման Տիրոջ առաջ և լսելու նրանից, ապրես հավատարիմ և բարի ծառա, մտիր ուրախության մեջ։ Թող Տիրամոր բարեխոսությունը ամենքի հետ լինի